Բարև ձեզ, սիրելի լրագրողներ, բոլորիս շնորհավորում եմ Հուլիսյան հաղթանակության 3-րդ տարեդարձի արդիվ։ Ես կընթերցեմ Սասնածավալ համայնական կուսակցության քարտուղարության հայտարարությունը, այնուհետև մյուս բանախոսները կներկայացնեն իրենց խոսքը, որից հետո կպատասխանեն ձեր հարցերին։ Սասնածռեր համահայկական կուսակցության քարտուղարության հայտարարությունը։ Սասնածռերի հուլիսյան ապստամբության 3-րդ տարեդարձի արդիվ։ 17 հուլիսի 2017 թվական, Երևան։ Մարտի 1-ից հետո ակնհայտ դարձավ, որ ժողովրդի իշխանությունը յուրացրած ռեժիմն ավարտին է հասցրել պետության ամբողջական զարդումը և բռնապետության ձևավորումը։ Ապրիլյան պայմանավորված պատերազմից հետո ակնհայտ դարձավ, որ ռեժիմը նաև ռուսական կայսրությանը ծառայող դավաճանական գաղութային վարչակազմ է։ Հետագա իրադարձություններից ակնհայտ դարձավ, որ Սերժ Սարգսյանի գլխավորած ռեժիմը կանգ չի առնում և պատրաստվում է ավելի լայնամասշտաբ դավաճանության, որի հետևանքով կլինեն հազարավոր զոհեր, հսկայական տարածքային կորուստներ, ինչն ի վերջո կհանգեցներ պետականության կորստի, ապա նաև ցեղասպանության և վերջնական հայրենազրկման։ Աղետը կանխելու և բռնապետությունից ազատագրվելու նպատակով ապստամբությունը դարձավ անհրաժեշտ և պարտադիր։ 2016 թվականի հուլիսի 18-ի վաղ առավոտյան Սասնածռեր խմբավորումը դիմեց զինված ապստամբության, ժողովրդին կոչ անելով միանալ։ Բազմահազար ժողովուրդ ոտքի կանգնեց ի աջակցություն ապստամբների։ Ցավոք սրտի, ռեժիմին այս անգամ էլ հաջողվեց դաժան հաշվեարդարի միջոցով կոտրել ժողովրդի դիմադրությունը և ժամանակավոր հաղթանակ տոնել։ Ապստամբները անտեղի արմեղությունից խուսափելու նպատակով ստիպված վայր դրեցին զենքը և դարձան ռազմագերիներ։ Այդուհանդերձ, Սասնածռերի հուլիսյան ապստամբությունը կանխեց աղետը, վիժեցրեց Արցախը և պետականությունը հանձնելու գործընթացը և առաջացրեց կառավարման անհաղթահարելի ճգնաժամ, դրանով իսկ սպառելով ժողովրդի դեմ ռեժիմի զինված բռնության ներուժը, ինչի շնորհիվ 2018 թվականին հնարավոր դարձավ խաղաղ անազանդությամբ վերջապես հեռացնել նրան։ Սակայն հետագայում իրադարձությունները զարգացան անհեթեթ և հակառակ տրամաբանությամբ։ Ռազմագերի ապստամբները դեռ ամիսներ մնացին բանտում, փոխանակ անմիջապես ազատ արձակվեին։ Այնուհետև ազատ արձակվեցին ընդամենը Կալանքից, սակայն շարունակում են որպես անբաստանյալ դատվել նախկին ռեժիմի կերծ մեղադրանքով նրա իսկ դատարանում։ Ավելին, նրանցից երկուսը, Արմեն Բիլյանը և Սմբատ Բարսեղյանը, դեռևս բանտում են և ռազմագերի են արդեն հեղափոխական կոչվող Հայաստանում։ Գործող իշխանությունից պահանջում ենք վերջ տալ երկակի ստանդարտներին, դադարեցնել ապստամբների նկատմամբ նախորդ ռեժիմի սկսած հաշվեհարդարն ու հալածանքը և ազատել ռազմագերիներ Արմեն Բիլյանին ու Սմբատ Բարսեղյանին։ Այս ամենից անկախ, կյանքի բնականոն ընթացքը, չնայած ներկայիս հետընթացին ու ճախճացմանը անկասելի է, թեկուզ որոշ ուշացումով մեր երկրում հաստատվելու է արդարություն և դավաճաներն ու ոճրագործները կանգնելու են հայկական Նյուրնբերգի առաջ, իսկ հուլիսի 17-ը պաշտոնապես դառնալու է ազգային տոն։ զուգահեռաբար Արցախում հաշվառված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասնակցությամբ ընդունվելու է ապստամբության իրավունքն ուղիղ սահմանող նոր սահմանադրություն և ստեղծվելու է ազգային ու ժողովրդավարական պետություն։ Մեր ժողովրդին շնորհավորում ենք հուլիսի 17-ի ապստամբության 3-րդ տարեդարձի արդիվ և կոչ ենք անում շարունակել պայքարը հանուն ազատ, անկախ և միացյալ Հայաստանի։ Մենք ենք Տերը մեր երկրի։ Խոսքը փոխանցում եմ իմ գործընկերներին, խնդրեմ։ Ես նույնպես շնորհավորում եմ հուլիսի 17-ի ապստամբության այդ օրվա կապակցությամբ։ Հուլիսի 17-ը համարում եմ հայ ժողովրդի հաղթական օրերից մեկը, որտեղ կապ չունի, մենք ենք իրագործել, թե ով է եղել։ Այդ օրը մեր գործողությունները բխել են հայ ժողովրդի սրտից և հայ ժողովրդի նպատակների իրականացման համար։ Դրա համար գնահատում եմ որպես ժողովրդի պատասխան քայլերից մեկը այս իշխանությանը։ շնորհավորում եմ բանտում գտնվող մեր ընկերներին, Սմբատ Բարսեղյանին,
Արմեն Բիլյանին, նաև ոչ միայն նրանց, այլև ես անձամբ համարում եմ, որ կապչունի Սասնածրերից չի եղել, այլ խմբավորման, այլ նպատակներով աղել, Արթուր Վարդանյանին էլ եմ համարում որպես ռեժիմի զոհերից ռազմագերի, նրան էլ եմ մաղթում, շնորհավորում եւ մաղթում շուտ ազատություն։ Այսքան։ Ես սիրելի դերակատարենք մի քիչ աչ։ Ես կուզենայի խոսել ապստամբության իրավունքի մասին։ Վերջերս նորից ես հանդիպեցի ինտերնետում Արայիկ Պապիկյանի հրապարակմանը։ Հաստաբան Արայիկ Պապիկյանը մի քանի հղում էր կատարել տարբեր իրավական պետությունների սահմանադրային իրավական փաստաթղթերից։ Իհարկե այդ հղումները շատ-շատ են, բայց երեք, այսպես ասենք, առանցքային պետություններին կուզենայի անդրադառնալ։ Խոսքը գնում է այնպիսի իրավական պետությունների մասին, ինչպիսին օրինակ Գերմանիան է, կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, կամ ժողովրդավարության և իրավունքի օրան հանդիսացող Ֆրանսիայի սահմանադրությունն է։ Այս պետությունների սահմանադրություններում հստակ գրված է զենքով ապստամբելու իրավունքի մասին։ Պիտի հիշեցնենք նաև, որ ապստամբության իրավունքը իրավունքի մասին գրված է մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում։ Օրինակ, եթե մենք նայենք Ամերիկայի Միացյալ Նահանգների Գերագույն դատարանի մեկնաբանությունը ԱՄՆ-ի սահմանադրության, ապա այնտեղ կտեսնենք այսպիսի մի մեկնաբանություն, որ ԱՄՆ-ի քաղաքացիները սահմանադրական իրավունք ունեն զենք կրելու ոչ միայն իրենց անձը պաշտպանելու համար, այլ նաև եթե ստացվի այնպես, որ Ամերիկայի որևիցե կառավարություն չկատարի լիազորությունները, ոտնահարի ԱՄՆ-ի քաղաքացիների իրավունքները, և ԱՄՆ-ի քաղաքացիները օգտվելով իրենց ապստամբելու իրավունքից դուրս գան կառավարության դեմ, չստացվի այնպես, որ իրավախախտ կառավարությունը զինված է, իսկ իրավատեր քաղաքացիները անզեն։ Եթե սա ավելի, այսպես, կենցաղային խոսքի վերածենք, Ամերիկայի Միացյալ Նահանգների Գերագույն դատարանն ասում է, որ ԱՄՆ-ի քաղաքացիները պիտի ունենան զենք, որպիսի կրակեն ոստիկանների վրա, եթե այդ ոստիկանները կամ նրանց կառավարությունը համատարած ոտնահարում է այդ քաղաքացիների իրավունքները։ Մենք տեսնում ենք ուղիղ նշում զենքով ապստամբության իրավունքի մասին Ֆրանսիայի սահմանադրության մեջ։ Ինչպես գիտենք, Ֆրանսիայի Հանրապետությունը հենց ստեղծվել է զենքով ապստամբության արդյունքում, ֆրանսիական մեծ հեղափոխության արդյունքում է ստեղծվել Ֆրանսիայի Հանրապետությունը, և առհասարակ հանրապետություն հասկացությունը վերածնվեց ֆրանսիական մեծ հեղափոխության արդյունքում։ Ինչի համար էր այս նախաբանը։ Այսքանից հետո Հայաստանում դեռ գտնվում են մարդիկ, ովքեր խոսում են, որ ապստամբության իրավունք գոյություն չունի։ Կարծում եմ, անհեթեթություն կլինի ասել, որ Ֆրանսիայի նման իրավական պետությունը գոյություն չունեցող իրավունքը գրել է իր սահմանադրության մեջ, կամ ԱՄՆ-ի նման իրավական պետությունը գոյություն չունեցող իրավունքը գրել է իր սահմանադրության մեջ։ Այսինքն, այստեղ այլևս պիտի այդ դեբատը ավարտվեր, որ գոյություն ունի արդյոք ապստամբության իրավունք, թե ոչ, միանշանակ այդ իրավունքը գոյություն ունի։ Եվ Սասնածռեր խմբավորումը, գրոհելով ՊՊՑ գունդը, հիշենք, որ այդ ՊՊՑ գունդը և այսպես կոչված ոստիկանությունը, դա ենիչերիական խումբ էր, որ օգտագործվում էր Սերժիկ Սաշիկական ռեժիմի ձեռքին հայ ժողովրդին մահակելու համար, այսինքն դա մահակեր հայ ժողովրդի գլխին։ Գրոհելով այդ մահակի վրա, Սասնածռեր խմբավորումը ըստ էության ռեժիմի ձեռքից վերցրեց այդ մահակը, օգտվելով իր ապստամբության իրավունքից, ռեժիմի ձեռքից մահակը վերցրեց։ Ինչի հետևանքով ռեժիմը մնաց ժողովրդի հետ միասին, ոչ միայն ժողովրդի հետ միասին, իհարկե, եթե այն հազարավոր մարդիկ դուրս չգային փողոց և չվանկարկեին «մենք Սասնածուռ ենք», ապա ընթացքը 2016 թվականին կլիներ լրիվ այլ։ Սակայն թե ռեժիմը և թե ամբողջ աշխարհը հասկացավ, որ Հայաստանում զենք է բարձացվել, և հիշեցնեմ BBC-ի այն տարածած հաղորդագրությանը, որ մենք մի քանի օր Երևանի փողոցներում մանեկանք և չգտանք գետ մեկ մարդու, ով որ դեմ կլիներ Սասնածռերի գործողությանը։
Այսինքն ամբողջ աշխարհի համար պարզ դարձավ, որ հայ ժողովուրդը կողմ է սասնածառերի գործողությանը։ Նաև այս հանգամանքը ջարդեց, կոտրեց ռեժիմի ողնաշարը։ Եվ 2008 թվականին արդեն ռեժիմի ձեռքերն ու ողնաշարը կոտրված էին, որ նա ուժ կիրառ էր։ Նաև քաղաքացիների շփումների ժամանակ շատ են հարցնում, լավ, իսկ ինչի այդ պահին։ Չէ՞ որ մենք գիտենք, որ ռեժիմը նոր չէր ստեղծվել։ Այո, ռեժիմի դեմ ապստամբելու իրավունքը կար միշտ, եւ կամայական պահին կամայական քաղաքացի կարող էր օգտվել այդ իրավունքից։ Հիշեցնեմ մեզ բոլորիս, որ Հայազգի Միսակ Մանուշյանը նմանատիպ ռեժիմի դեմ տոտալ պայքար տանելու համար հանդիսանում է Ֆրանսիայի ազգային հերոս։ Բայց մարդիկ հանդուրժում էին դա, մենք բոլորս փորձում ենք խաղաղ միջոցներով պայքար մղել։ Հենց այս դալիճում, եթե հիշում են որոշ լրագրողներ, ինձ նկարահանում էին աչքիս տակը կապույտ, որտեղ ռեժիմը բռնություն էր կիրառել եւ մահապորձ էր իրականացրել իմ նկատմամբ։ Բայց անգամ այդ պարագայում մենք ուժով ուժին չպատասխանեցինք ունենալով դրա իրավունքը։ Սակայն արդեն ապրիլյան պատերազմից հետո պարզ դարձավ, որ իրավիճակը օրհասական է եւ հայ ժողովրդի գլխին կախված է նոր աղետ։ Մենք ունենալու ենք նոր ղարս, նոր ղարսի կորուստ։ Արդեն պարզ է, որ Սերժ Սարգսյանը դավաճանական գործողություններ կատարում, տարածքներ հանձնելու։ Իդեպ Սերժ Սարգսյանը ռուսական ԶԼՄ-ին տրված հարցազրույցում պարզ ասաց, որ ինքը այո պատրաստ էր 7 շրջանները հանձնելու Ադրբեջանին։ Իսկ այստեղ արդեն կոչելու բան էլ չկա։